Հանրապետական տեխնացու Նյութ Գինգրիչը կոչ արել Ֆլորիդայի ընտրողներին, որ իրոք տին քվեարկեն Ֆլորիդայի նախնական ընտրություններում եկող 3-7 օրը։ Ինչ Մասաչուսեթսի նախկին նահանգապետ Միթ Ռոմնին Ֆլորիդայի Ջեքսոնվիլ քաղաքում քննադատել է նախագահ Բարակ Օբամային փոփոխություններ իրագործելու թերացման համար։ Հարցախույզի նոր արդյունքները ցույց են տալիս, որ Ռոմնին և Գինգրիչը հանրապետական տեխնացուի համար պայքարում նշանակալիորեն առաջ են անցել Փենսիլվանիայի նախկին սենատոր Ռիկ Սանտորումից։ Շվեցարիայի Դավոս քաղաքում տեղի ունեցող տնտեսական խորհրդաժողովի ընթացքում Իսրայելի նախագահ Շիմոն Փերեզ քննադատել է Պաղեստինյան խաղաղության համաձայնության վերջնաժամկետ նշանակելու գործելակերպը։ Մերձավոր Արևելքի բանակցությունները Միացյալ Նահանգներից, Եվրամիությունից, Ռուսաստանից և ՄԱԿ-ից անցյալ հոկտեմբերին Երամսիա վերջնաժամկետ էին նշանակել անվտանգության խնդիրների շուրջ Իսրայելա-Պաղեստինյան առաջարկությունների համար։ Ադրբեջանի իշխանությունները ձերբակալել են երկու անձանց, ովքեր կասկածվում են կարևոր օտարերկրացի դեմքերի ներառյալ Իսրայելի դեսպանի դեմ հարձակումներ ծրագրելու մեջ։ Ադրբեջանը, ուր մոտ 9000 հրեա է բնակվում, սերտ կապեր ունի Իսրայելի և Միացյալ Նահանգների հետ և նավթ է մատակարարում Իսրայելին, այնտեղից ներմուծելով զենքեր և ռազմական սարքավորումներ։ Ադրբեջանի իշխանությունները հայտարարել են, թե 4 տարի առաջ իրենց հաջողվել էր կասեցնել Բաքվում Իսրայելի դեսպանատան պայթեցման Իրանի և Հեզբոլայի գործակալների գախնի մի ծրագիր։ Փոսկրե ԱՊ-ի նախագահ Ալասանո Ատարան և Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին Փարիզում ստորագրել են անվտանգության մի նոր պայմանագիր։ Մի ժամանակ ֆրանսիական գաղութ հանդիսացած Փոսկրե ԱՊ-ի տնտեսությունը վերականգնվում է հետընտրական քաղաքացիական պատերազմի ավերիչ հետևանքներից։ Նախագահ Օատարան ծաղկեց պսակեզ տեղել անհայտ զինվորի գերեզմանին Փարիզի հաղթանակի կամարի մոտ և ուրբաթ օրը հանդիպելու է ֆրանսիացի գործարարների հետ։ We'll be right back.